Բավականին երկար ժամանակ էկրաներին երևացող հետաքրքիր նախագծերից մեկը երեք նամակ Բելայից հեռուստասերիալը, կարծես թե իր շուրջն է համախմբել հազարավոր հեռուստադիտողների, որոնք ի դեպ իրենց իսկավանություն են տվել ահա այս նախագծին։ Լինելով նաև տարբեր խառնվածքի տեր մարդկանց համար հետաքրքիր արտիստներ, ասես ողջ պրոֆեսիոնալ կազմ հաջողացրել է անել այնպես, որպեսզի հեռուստադիտողներն իրենց ուշադրության կենտրոնից բաց չթողնեն բավական հետաքրքիր այս նախագիծը։ Սակայն այդ ամենն ասես այնքան չէր սիրվի, եթե կերպարներից մեկը ևս իր մասնակցությունը չունենար։ Սիրված արտիստ Հարութ Արշակյանն ով ի դեպ նաև երգիչ է և նոր է սկսել վերջին շրջանում երևալ նաև էկրաներին, տվել է նոր մի հետաքրքիր հարցազրույց, որում ի դեպ իր մասին պատմել է այնպիսի իրողություններ, որոնք նախկինում այնքան էլ պարզ չէին հեռուստադիտողներին։ Վերջինիս անձնական կյանքն ասես ինչպես շատ այլ արտիստների պարագայում է, նույնպես հետաքրքրել է իր հետևորդներին։